միացել տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը, բարև ձեզ, բարևելի Արմեն։ Դե այս օրերի գլխավոր նորությունը հասկանալի է, որն է, մենք ենք փորձում հասկանալ, թե տեղի ունեցածի հետագիծը ուր է տանում շատերին, չէ՞։ Իրանից խոստացել են արագ և անաչառ քննություն տեղի ունեցածի, ինչ է կախված այդ հետաքննությունից։ Հետաքննությունից կախված է տեղի ունեցած դժբախտ պատահարի պատկերի, իրական պատկերի հանրայնացումը, ինչպես սեփական հանրության, այնպես էլ միջազգային հանրության համար, որտեղ ի սկզբանե այդ ուրեմն ցավալի միջադեպի վերաբերել առաջին իսկ տեղեկատվական հոսքերից հետո մենք տեսնում, որ բավականաչափ լուրջ քարոշչական, այսպես արշավ սկսվեց տեղ ունեցած հետ կապված, սկսեցին փնտրել երրորդ կողմի միջամտության հնարավորություն, իրանական կողմի տեղեկատվական քաղաքականությունը բավականաչափ անորոշ էր, իրարամերժ հայտարարություններ, տեղեկատվություն, ինչպես ԼՄ մակարդակում, այնպես էլ պաշտոնական, այնպես որ ի սկզբանե էլ կարծես թե բավականաչափ այսպես մի շոտ պատկեր է ձևավորվել և իհարկե սրա պարզաբանման անհրաժեշտությունը կա, բայց այնուամենայնիվ իմ կարծիքով իրավական վերջնական գնահատականը կախված Իրանի ներսում ընթացող պրոցեսներից նաև որոշակի քաղաքական բաղադրիչներ կստանա ըստ գործող վարչակարգի առաջնահերթությունների։ Իսկ եթե անհրաժեշտ լինի ցույց տալ, որ կա երրորդ կողմի միջամտություն, բնականաբար դա կիրականացվի, չնայած արդեն իսկ այսպես անուղղակի երրորդ կողմի միջամտության մասին ակնարկ կա, բայց խոսքը բնականաբար տեխնիկական պատճառներով վթարի պարագայում Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից հայտարարված պատժամիջոցների համատեքստում է, քանի որ ինչպես գիտենք, ուղղաթիռը ամերիկյան արտադրությանը, չնայած բավականաչափ հին էր, այո, և իհարկե այդ սարքավորումների հետ կապված պատժամիջոցների պարագայում որոշակի այսպես անուղղակի ակնարկ կա մեղադրանք ուղղված արևմուտքին։ Հիմա գոնե այս պահին պարզ է, որ անգամ արտաքին միջամտություն եղել է, թե չի եղել, վակուումն առաջանում է արդեն տարածաշրջանային։ Բնականաբար, տեսեք, մենք ընթացիկ տարվա ընթացքում, ընդամենը 5 ամսվա ընթացքում, բավականաչափ, մի շարք բավականաչափ կարևոր զարգացումների ենք ականատես եղել հենց Իրանի հետ կապված։ Տարին սկսվեց խոշորագույն ահաբեկությամբ, եթե կհիշեք, հունվարի սկզբին։ Հետո լարվածությունը Իսրայելի հետ փոխադարձ, այսպես թիրախավորումը Իսրայելի տարածքի, հրթիռակոծումը անօթաչուներով թիրախավորումը, Իսրայելի պատասխանը Իրանին և հիմա այս միջադեպը, շարունակող պատերազմը Գազայի հատվածում։ Այսինքն այս իրավիճակը առկա է և տարածաշրջանային ու գլոբալ իրողությունների համատեքստում կարծես սա նոր ինչ-որ իհարկե ցավալի իրադարձում, որը ուղ ազդեցություն է ունենում և կարող է նաև ուղղորդիչ նշանակություն ունենալ տարածաշրջանային պրոցեսին։ Այսինքն Իրանի նախագահի մահը շահառուներ ունի, այսպես թե այնպես։ Իհարկե, իհարկե ունի։ Օրինակ ասեմ ձեզ, տեսեք, նախ և առաջ, օրինակ քարոշչական առաջին վարկածները, որոնք միանգամից շրջան առվեցին ոչ Իրանի կողմից, ոչ բարեկամական տարբեր դերակատաներ, առայն որ դա հնարավոր է Մոսադի գործն է, իսրայելական հետախուզության գործն է, մանավանդ աշխարհներով տեղանքը, որտեղ գտնվում է, որտեղ վթարը տեղ ունեցել, այսինքն Ադրբեջանի սահմանի բավականաչափ մոտ 30-40 կիլոմետր հեռավորության վրա, և հանդիպումներ Ադրբեջանի նախագահի հետ էր վերջին հանդիպումը, ընդ որում այն տարածքները, որտեղ անընդհատ խոսում է, որ կա իսրայելական ներկայություն, հատկապես 2020 թվականից հետո, դա Արցախի Ադրբեջանի կողմից օկուպացված ներկայում վերահսկողության ներքո գտնվող տարածքներ, որտեղ ասում է ահռելի և այսպես տեխնիկական և նաև ուրեմն հետախուզական ներկայություն կա Իսրայելի։ Մյուս օրինակ էլի շատ հետաքրքիր վարկած, էլի Իրանի հակառակորդների կողմից այս իհարկե այս վարկածը այդքան շատ չի շրջանառվել, բայց օրինակ խոսքերան, որ ներքին խնդիրներ լուծելու համար, որտեղ օրինակ նույն Ռայսին համարվում էր
հոգևոր առաջնորդ, այսինքն Իրան իսլամական հեղափոխության այս գիրագուն հոգևոր առաջնորդի հնարավոր ուրեմն փոխարինողը, եթե Ալի Խամենեին այլևս դադարի այդ պաշտոնը զբաղացնել, այդ տեղը զբաղացնել, այսինքն բավականաչափ այսպես տարբեր կարոշչական և իհարկե նաև այդ հիբրիդային պատերազմի տրամաբանության մեջ տեղ ունեցած գործողությունները ցույց են տալիս, որ մինչև այսօր երեք ես ձեր ասացի ենթատեքստում հանդիպեցի նաև իրանական մի վերլուծաբանի կարծիքի, որ անգամ հնարավոր է Ադրբեջանը օգտագործվել է, չիմանալով ինքը։ Այո, ասա ամենահավանական սցենարն է, որով այս պահին եթե նայում ենք, և ասեմ ձեզ մեզ համար ամենասերնդու սցենարը կներ, եթե իհարկե մենք խոսում ենք դժբախտ իրադարձության մասին, բայց եթե այդպիսի մի բան լիներ, որտև այս պահին մենք գիտենք կա Թուրքիա-Իսրայել լարվածություն, կա Ռուսաստան-Իսրայել լարվածություն, և Իրանի հետ էլ այս միջադեպը, եթե այդ ուղղությամբ իհարկե կամ սցենարը այդ տրամաբանության մեջ լիներ, ես կարծում եմ, որ Ադրբեջանին պարզապես պարտադրել են, որպեսզի իսրայելական ներկայություն բացառվի տարածաշրջանում, իսկ նաև մեր շահից կբախեր։ Դե ամեն դեպքում եզրահանգումը այն է, որ Ռայիսին խանգարում էր շատերին։ Դժվար է ասել։ Իր պահպանողական քաղաքականությունը։ Իրանում, տեսեք, Ռայիսից երկրի արտաքին քաղաքականության հիմնական այսպես ուղեկցի կախվածությունը շատ փոքր է, և արտաքին և անվտանգային ուղղությամբ քաղաքականության հիմնականում մշակվում է երկրի գերագույն առաջնորդի Ալի Խամենեի կողմից, նրա մերձավոր շրջապատի մասնագետների կողմից, իսկ կառավարությունը և նրա ղեկավարը նախագահը իհարկե Արգոս նախարարը ընդամենը եղած կուրսի իրականացնողն է, և ասեմ ավելին, կանխատեսելով էլ, առաջ ընկնելով էլ, վստահ եմ, որ ընտրություններում հաղթել է դարձել պահպանողական գործիչ, թեկնածու, և նա առաջ է մղելու նույն ուղեկիցը, որը կա Ռայիսի։ Եթե այդ ընտրությունները անցնում հասնեն։ Այո, եթե մինչև այդ որևէ ներքին։ Ինչքան էլ տարօրինակ է, այսօր շատերի կարծիքով ամենաշատը այդ ցնցումները չեն ուզում Թուրքիայի Իրանի ներսում։ Հնարավոր է, հնարավոր է նման վարկած, որտեղ այս պահին տարածաշրջանում առանց այն էլ անկայունությունները շատ են, և… Գալիս էի Ալիև Էրդողան հեռախոսազրույցին։ Շատ կարևոր։ Դեպքի ձամիջապես հետո է։ Շատ կարևոր է։ Պարզ է, որ նպատակը հեռախոսազրույցի եղել է հենց դա, այդ ինքնաթիռի կործանումը, բայց հաղորդագրության մեջ տարածվում է, որ Էրդողանն ու Ալիևը խոսել են, քննարկել են հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագիրը և դրական խոսել այդ մասին, բայց ակնարկը երևի տրանսպորտային հաղորդողների մասին է, չէ՞ այստեղ, որ եթե բանակցությունները լավ են գնում, ուրեմն վերականգնանում է նաև միջանցքային։ Միանշանակ, սա շատ կարևոր հեռախոսազանգեր, հեռախոսազրույց էր, և բնականաբար թեման միայն օրինակ Հայաստանի և Ադրբեջանի միջև այս սահմանազատման նախնական փուլի, ինչպես ընդունված է ասել, քննարկումը չէր։ Եթե այդպեսի անհրաժեշտություն լիներ, այդ հեռախոսազրույցը տեղի ունեցած կներ շատ ավելի վաղ, օրինակ մայիսի 15-ից հետո, երբ որ ուրեմն այդ արձանագրությունը տարածվեց, այսինքն ակնհայտ է, որ այստեղ այս հեռախոսազրույցի թեմատիկ առիթը Ռայիսի մահն էր, ընդ որում ինչն է կարևոր, որ ադրբեջանական կողմից մենք տեսանք որոշակի խուճապային իրավիճակ հենց տեղեկացության տարածումից հետո, որտեղ կրկնում կարոշչական բավականաչափ այսպես մեծ ահռելի ալիք ուղված էր Ադրբեջանի թիրախավորմանը, որ այստեղ կա երրորդ ուժի ազդեցություն, և բնականաբար դա Իսրայելն է կամ Իսրայելը Ադրբեջանի հետ միասին։ Սա է սրանով է պայմանց, որ նա Ադրբեջանի… Որովհետև որոշ հարտակներ իրենց ցնցությունը չէին թաքցնում Ռայիսի մոտ։ Իհարկե, տեսեք, Ադրբեջանում
անթակույց հակայրանականություն կա, անթակույց հակայրանականություն կա։ Եվ հատկապես, որ այս նաև քարոշչական որոշ գործողությունների արդյունքում հենց թիրախավորվեց Ալիևը, որտեղ օրինակ ռուսական, եթե չեմ սխալվում, շարք աղբյուրներ նշեցին, որ այս այցը նախապես կազմակերպում պլանավորված չի եղել, Ալիևն է պնդել, որպեսզի այցը կայանա։ Պնդել եւ մի առեղծված էլ այստեղ կա, այդ օրը պետք է նաեւ Հայաստանում լինի։ Այսինքն, տեսեք, այսպես տրամաբանական շղթան բավականաչափ անբարենպաստ իրավիճակ է ստեղծում Ադրբեջանի ղեկավարները։ Սա է պատճառը, որ առաջինը, երեթե առաջինը միջազգային դերակատարներից, որ Ադրբեջանը, որի նախագահ և արտգոս նախարարությունը արձագանքեց։ Իսկ դրանից հետո, արդեն տեղ ունեցածից հետո, մենք ականատես եղանք այս հեռախոսազրույցին, որի ընթացքում և ստեղծված իրավիճակն է քննարկել բնականաբար, և իհարկե հնարավորությունները կամ հնարավոր սցենարները նույն այդ հաղորդողների ապաշրջապակման հետ կապված, որտեվ առնվազն առաջիկա 50 օրերի ընթացքում Իրանը, որը կարևոր գործ ուներ այս պրոցեսներում, զբաղված էր լինելու ներքին խնդիրներով։ Եվ ինչպես դուք եք նշեցիք, ես էլ կիսվում այդ կարծիքը, որոշակի անորոշությունները և դրսից ապակայունացման փորձերը բավականաչափ կանխատեսելի են, որն էլ իհարկե կարող է օգտագործվել արդեն Ադրբեջանի, Թուրքիայի կողմից ինչ-որ արագ գործողություն։ Այսինքն սա վատարագույն սցենար կամ գուցե այս պահին ինչ-որ ծայրահեղ սցենար է թվում, բայց չի կարելի բացառել։ Հիմա մեզ ամենակարևորը այս ամենում հետաքրքրող սեգմենտի մասին։ Ռայիսի իշխանությունը հստակ դիրքորոշում ուներ այն վիճելի հարցի մասին, որը ադրբեջանցիները միջանցք են կոչում Թուրքիայի հետ միասին։ Մենք չգիտենք ինչ իշխանություն է ձևավորվելու։ Գիտենք, մեծամասամբ կանխատեսել է, 90% ավել հավանականությամբ կանխատեսել է ինչպես իշխանություն։ Կանխատեսել է նաև, որ դիրքորոշումը Իրանյան չի փոխվի։ Միանշանակ, իհարկե։ Տեսեք, այս սկզբունքային… Ես կարևոր բան եմ ասում, չէ, եթե հանկարծ այդպես… Շատ, բայց… Դու պատկերացնում եք գա իշխանություն, որ լեզու կգնի… Ես դրա համար նշեցի, որ արտաքին և անվտանգային քաղաքականության մասով նախագահը և կառավարությունը չէ որոշողը, ոգևոր առաջնորդն է որոշողը, իսկ կառավարությունը միայն իրականացնողն է այդ քաղաքականության։ Ես ձեզ ասեմ, անգամ այս սկզբունքային դիրքորոշումը և քաղաքականությունը վարել է անգամ Ռայսից առաջ Ռոհանեի կառավարությունը, երբ որ 20 թվականից հետո այդ կարմիր գծերը, ուրեմն ընդգծվեցին, Զարիֆը, եթե կհիշեք, հենց Երևանում այդ արեց այդ մասին, և այսինքն այդ ժամը 20 թվականից սկսած Ռոհանեի վերջին տարիների ընթացքում, և իհարկե արդեն Ռայսի ժամանակ ավելի խորացած, որտեղ Ռայսի կառավարությունը ինքը արդեն իր բնույթով ավելի պահպանողական կոշտ դիրքորոշման կողմնակից էր, ի տարբերություն բարեփոխական Ռայսի կառավարության։ Բայց քանի որ այս պահին ևս կանխատեսելի է, որ հաջորդ նախագահը ևս լինելու է պահպանողական, առնվազն վերջին ընտրությունները խորհրդանական, որոնք տեղ ունեցան մի քանի շաբաթ առաջ, այդտեղ էլ պահպանողականները բացարձակ հաղթանակ տան, այսինքն իրանական հասարակության կարծիքը, դիրքորոշումը պասիվությունից անդին, իհարկե ավելի պահպանողական ուղղությամբ է, և դրա պատճառը էլի օբյեկտիվ է, այն իրավիճակն է, այն մարտահրավերներն է, որ կան Իրանի առջև ծառացած ամբողջ տարածաշրջանում, և նման պայմաններում միշտ իրանցի ընտրողը իր ձայնը տալիս է պահպանողական այդ ճամբարի ներկայացուցիչներին։ Դե, էլի կանք այն մտքին, որ շատ էական ազդեցություն կարող է ունենալ այն հաղորդագրությունը, որը հետևելու է հետաքննությանը, որ հիմա իրականացնում են շատ կոմպետենտ կազմով, այն ինչ հայտնի է մեզ։ Ենթադրենք բնական հավատ է, ամեն ինչ տեղն է ընկնում։ Այո, բայց կա, տեսեք, արկա, ներկայում արկա քարոշչական հոսքերը և մինչև այժմ եղած քարոշչական հոսքերը հնարություն են տալիս ցանկացած վարկածի առաջմաման ըստ անհրաժեշտ։ Այսինքն, եթե անհրաժեշտություն լինի երրորդ ուժի ձեռագիր ցույց տալու, բոլոր հնարավորությունները կան։ Օրինակ, որովհետև
նախապես խոսվել է ենթադրենք այն մասին, որ հնարավոր է իսրայելական հետախուզության գործներ, խոսվել է այն մասին, որ բնավել ինչ-որ բախում չի եղել ուղղաթիռի, այլ օդում պայթյուն է տեղ ունեցել, այսինքն բոլոր հնարավոր սցենարները, եւ ըստ անհրաժեշտության, այսինքն եթե իրանական իշխանություններն անհրաժեշտ լինի ցույց տալ երրորդ կողմի միջամտություն, դա կարող են ցույց տալ, իսկ դա կարող է լինել այն դեպքում, եթե այս միջանկյալ փուլում լինի անկայունություն, այսինքն փորձարվի ներսից, ուրեմն քաոսային իրավիճակ ստեղծեն, ինչպես հաճախ է եղել վերջին տարիներին։ Հիմա ամենակարևորը այս ամենի, մենք գալիս ենք այ իրանական հարաբերությունների մի հանգրվանի, որը փոփոխման ռիսկի տակ է, թե մենք վաղ է դեռ այդ մասին մտածել։ Մեզնից է կախված մեծ հաշվը։ Հա, մենք ինչ ենք անելու հիմա։ Պետք է մեզ համար շատ էական։ Շատ լավ հարց եք տալիս, ես այս վերջինն հաճախ եմ գում։ Մենք պետք է ամեն կերպ փորձենք պահպանել այդ ակտիվ կապերը գոնե այն ինստիտուտների հետ, որոնք արդեն ձևավորվել են, արդեն աշխատում են, գործում են, այո, գործում են, եւ դրանց միջով կապն ու համագործակցությունը կա։ Մենք հենց հիմա պետք է փորձենք այդ ակտիվությամբ այդ կապերը պահպանել, ինչու ոչ, օրինակ ես սկուարողություններին հնարավոր է նաեւ ինչ որ այս մասնակցություն կազմակերպել, տեսեք, ասեմ ձեզ, օրինակ մի քանի երկրներ անգամ սուկ են հայտարարել, հա, Պակիստանը, Իրաքը, Սիրիան, Հնդկաստանը, եթե չեմ սխալվում անգամ, այսինքն այստեղ դե հայ Իրան Հնդկաստան հարաբերությունները մեզ համար գիտեք ինչ արած կային, այսինքն պետք է եղած այդ ուրեմն ձևաչափերում, որտեղ որ նորմալ գործում են ինստիտուտները, նախկին պայմանավորությունները շարունակել, եթե կան այցելություններ կազմակերպել, իսկ արդեն նոր իշխանության ձևավորումից հետո շատ արագերպով կապ հաստատել եւ շարունակել նախկին համագործակցությունը։ Այսինքն տուրբուլենտ շրջան այս 50 օրերը այնուամենայնիվ պետք է հաշվի առնել։ Պետք է հաշվի առնել եւ պետք է այնուամենայնիվ այդ կապերը, ինչպես արդեն նշեցի, ակտիվ, այնուամենայնիվ չտեսեք, այցը փաթեթ նախապատրաստվել էր, այց պետք է լիներ նախագահի, այց պետք է լիներ Հայաստան, չէ՞։ Եվ կարծեմ, որ այս փաթեթը շատ հանգիստ կերպով կարելի է նոր նախագահի ընտրությունից հետո Սյունիք ընդվորում, այո, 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 եթե ենթադրենք ինչ որ հրատապ խնդիր կա լուծելու, որտեղ եթե չեն սխալվում, պետք է այցելություններ Սյունիք եւ հիմնարկեքի առավոտուն տեղ ունենան այն ճանապարհահատվածի, որը որոշնացում ստանալ։ Իրանը հյուսիսարաֆում շատ նկատելի մասնակցություն։ Այո, այո, եթե ինչ որ անհրաժեշտություն կա չսպասել այդ 50 օրը եւ կարելի իրանցի մեկ այլ պաշտոնյա հավիրել եւ այդ հիմնարկեքը տալ, հետո արդեն նախագահի նոր նախագահի այցի ուղղությամբ աշխատել։ Բավարարենք այսքանով, շնորհակալություն արդյունքին։